ձեզ թվում է, որ ձեր ուղեղում ապրում է փոքրիկ մարդ, որը անընդհատ հայոյում է։ Այո, այդ ուժեղ մարդը միշտ եղել է։ Այնքան է քրվում ինձ էլ է ստիպում, որ ես էլ քրվեմ։ Այն օրը գնացել էինք հարսանիք, հարսին տեսա, սկսեց քրվել։ Այնքան քրվեց, ես էլ չդիմացա, հարսին քրվեցի։ 3 տարի է ուզում եմ գործին դնել։ Վերջը հորախպերս ասեց, արի ընկերոջս մոտ դասավորեմ։ Գնացես մարդու դեմը նստա շեֆի, եկել էս փուճուր մարդը շեֆին տեսավ, սկսեց քրվել։ Այնքան քրվեց, ես էլ չդիմացա, սկսեց մարդուն քրվել։ Ու տենց էս փուճուր մարդու պատճառով մնացի առանց գործ։ Պարզ է, ձեր հիվանդությունը ունի շատ հեշտ բուժում, որը իմիջալուց ես եմ հայտնաբերել։ Բուժման միակ թերությունը նրա ֆինանսական կողմն է։ Ինչքան է, ինչքան է? $5,000. Ինչքան? $5,000. Բժիշկ, փոքր մարդը գիտես հիմա ինչ ասում։